Merci beaucoup, madame. Merci de ce témoignage qui, un siècle après, semble étrangement faire écho à une phrase du père Komitas qui disait « N'oublions pas les enfants ». Merci beaucoup. Շնորհակալություն տիկին ձեր գնահատականների համար եւ ձեր վերջինս ինձ հիշեցրեց Կոմիտաս վարդապետի խոսքերը, որն ասում էր չմոռանանք երեխաներին։ La délégation se rendra maintenant auprès de l'hôpital des Grands Brûlés. Այս պահին պատվիրակությունը պետք է մեկնի այրվածքաբանության կենտրոն։ Ceci veut dire que nous n'avons pas beaucoup de temps devant nous, mais que nous allons prendre une ou deux questions. Այդ պատճառով էլ մենք այդքան ժամանակ չունենք տրամադրության տակ, հնարավոր է 1-2 հարց կարողանանք պատասխանել։ Madame, par exemple. Pascal Dostagnan, Patriarchie France. Vous avez évoqué le tremblement de terre, mais à l'époque, il n'y avait pas d'enjeu politique. Et là, on parle d'humanitaire, d'amitié, mais est-ce que la France va intervenir dans ces négociations terribles pour l'Arménie? Merci. Alors la France n'est pas restée inactive, vous savez. Ah oui. Դուք ձեր խոսքում հիշատակեցիք 1988 թվականի երկրաշարժը։ À l'époque, il n'y avait pas d'enjeu politique. Այդ ժամանակ ուրեմն չկար քաղաքական կոնտեքստ։ Là, on parle d'humanitaire, d'amitié, mais est-ce que la France va intervenir dans les négociations terribles pour l'Arménie? Այդ մասին խոսքը գնում է մարդասիրական օգնության մասին եւ արդյոք Ֆրանսիան այս պարագայում կարող է միջամտություն ունենալ։ Merci de votre question. La France, depuis le début, n'est pas restée inactive. Ֆրանսիան շնորհակալություն ձեր հարցի համար, Ֆրանսիան հենց ի սկզբանե ակտիվ է եղել։ Je rappelle que les coprésidents du groupe de Minsk, la France, les États-Unis, la Russie, ont œuvré pour obtenir 3 cessez-le-feu successifs qui, de fait, n'ont pas pu être pérennes. Puis est venu le cessez-le-feu du 9 et 10 novembre. Ուրեմն ի սկզբանե ուրեմն Ֆրանսիան ակտիվ է եղել եւ Մինսկի խմբի համանախագահները, 3 համանախագահները Ֆրանսիան, ԱՄՆ-ն եւ Ռուսաստանը միասին գործել են, որպեսզի վերջ տրվի, որպեսզի կարողանան հանգել հրադադարի եւ հայտարարվել է 3 հրադադար, որոնք ոչ մեկը չեն բոլորը խախտվել են եւ հետո հաստատվել է նոյեմբերի 9-ի հրադադարը։ Le document du 9 novembre, signé par les parties arméniennes, azerbaïdjanaises et le président russe, comporte 9 points, mais il y a aussi des éléments qui ne figurent pas dans ce document. Եվ նոյեմբերի 9-ին երակողմ այդ համաձայնագիրը ստորագրված հայտարարությունը ստորագրված Հայաստանի, Ռուսաստանի եւ Ադրբեջանի միջև ներառում է 9 կետ, որոնցում սակայն կան բաներ, որոնք ներառված չեն, կետեր, որոնք ներառված չեն։ Par exemple, sur le nécessaire retrait des mercenaires. Սիրիացի վարձկանների դուրսբերման խնդիրը, հարցը։ Par exemple, sur les négociations sur l'état futur, le statut éventuel du Karabakh. Et donc, ինչպես նաև Ղարաբաղի հետագա հնարավոր ստատուսի վերաբերյալ կարգավիճակը։ Et donc on voit bien que pour établir une sécurité, une stabilité durable, il y a encore du travail devant tout le monde, et qu'à ce titre-là, la France, naturellement, peut y participer. La France, en tant que coprésidente du groupe de Minsk, et avec les coprésidents, doit naturellement y prendre sa part. Et c'est un souhait que j'ai entendu
de la partie arménienne comme de la partie azerbaïdjanaise, ce besoin que le groupe de Minsk puisse œuvrer. Ինչպես նաև կան խնդիրներ կապված կայունության և անվտանգության ապահովման հետ և այս պատճառով հարկավոր է որպեսզի բանակցությունները շարունակվեն Մինսկի խմբի համանախագահության շրջանակում և այս ցանկությունը իդեպ հայտնել են ինչպես հայկական, այնպես էլ ադրբեջանական իշխանությունները։ Et la France a été, à travers la voix du président de la République, Emmanuel Macron, la première à mettre des mots MOTS sur les mots MAUX. La première à dire qu'il y a des mercenaires syriens qui ont été transférés par la Turquie de Gaziantep. Oui. Իդեպ Ֆրանսիայի Հանրապետության նախագահ Էմանուել Մակրոնը առաջինն էր, որ իրերն անվանեց իրենց անուններով եւ նշեց, որ Թուրքիայի կողմից սիրիացի վարձկաններ են Գազիանտեպով տեղափոխվել դեպի Լեռնային Ղարաբաղ։ Et la France, elle attend maintenant des actes. Elle attend des actes de la Turquie pour retirer ce type d'acteurs. La France, elle porte parmi ses partenaires européens justement l'idée que des sanctions soient prises si rien n'est fait. Եվ Ֆրանսիան այս պահին կոնկրետ գործողություններ է սպասում Թուրքիայի կողմից, որպեսզի Թուրքիան հանի վերջ վարձկանների տարածաշրջանից եւ ցանկանում է Ֆրանսիան նաեւ, որ իր եվրոպական գործընկերները նույնպես ցանկանում է քննարկել Թուրքիայի նկատմամբ պատժամիջոցներ կիրառելու հարց։ Donc cette dimension politique, eh bien, nous continuerons naturellement à y veiller pour y apporter eh bien, notre plus-value. Եվ բնականաբար մենք կշարունակենք հետևողական լինել այս քաղաքական խնդիրներին, որպեսզի կարողանանք հանգել արդյունքում։